Բարի լույս, մենք արդեն հյուրասենյակում ենք եւ ունենք հյուրեր։ Երեք մեր տաղավարում խոսեցինք Հելիոս բժշկական կենտրոնի հիմնադրման մասին, իսկ հիմա զրուցելու ենք մասնագետների հետ արդեն։ Բժշկական կենտրոնի հիմնական ուղղություններն են մաշկաբանությունը, էսթետիկ բժշկությունը, պոթոլոգիան, սպան, կլինիկական բժշկությունը, ինչպես նաև կենտրոնն ունի ուսումնական ծառայություններ, որոնց մասին արդեն մանրամասները կներկայացնեն մեր հյուրերը։ Եվ առաջարկում եմ ներկայացնել մեր հյուրերին, նրանք հարմար տեղավորվել են մեզ մոտ տաղավարում, եւ այսպես տաղավարում են մաշկավեներաբան, կոսմետոլոգ, պոթոլոգ Մարիամ Ալեքսանյանը։ Բարի առավոտ, Մարիամ։ Բարի լույս։ Доброе утро։ Доброе утро։ Լարվածությունը թուլացավ։ Ոչ մի լարվածություն։ Հրաշալի է։ Ինչպես նաև պլաստիկ վիրաբույժ Գուրգեն Բեգլարյանը, բարի առավոտ Գուրգեն, ուրախ ենք ձեզ ողջունել։ Հելիոս ուսումնական կենտրոնի, ինչպես նաև հանրային կապերի մարքեթինգի բաժնի ղեկավար Մերի Համբարձումյանը, բարի լույս։ Բարի լույս։ Եվ մեզ մոտ աղավարում է մաշկավեներաբան, կոսմետոլոգ Լյուսի Կարա Հակոբյանը, բարի առավոտ։ Բարի լույս։ Միանգամից մեր հարցերը տանք Լյուսին, հա, որպես մաշկաբանական կենտրոն խնդրում եմ ասացեք, թե ինչ խնդիրներով են մաշկի ձեզ դիմում։ Բոլոր մաշկաբանական խնդիրներով կարող են մեզ դիմել։ Մենք իրականացնում ենք խորհրդատվություն, հետազոտություններ եւ բուժում։ Մասնավորապես մեզ դիմում են ակնեի դեպքում, հատկապես հասունացման շրջանում, դիմում են հետակնե հետքերի համար։ Իհարկե շուտ դիմելու դեպքում աշկաբանի հենց հասունացման շրջանում կարողանում ենք ճիշտ բուժում տալ, ճիշտ խնամք եւ կանխել այդ հետակնե հետքերի առաջացումը, իսկ նրանց առկայության դեպքում արդեն առաջարկում ենք տարբեր միջամտություններ։ Ակնեն շատ տարածված խնդիր է, իսկ որն է պատճառը հիմնականում։ Ակնեն ունի տարբեր փոսիկներն են։ Փոսիկները հետակը։ Իսկ ակնեի պատճառները մի քանիսն են, ընդեղ ունենք եւ գենետիկ ֆակտոր եւ հորմոնալ գործոններ եւ դիետայի հետ կապված մաշկի գերճարպարտադրությունը։ Դրա համար, երբ որ մենք շուտ ենք այդ ամեն ինչի դեմ նառնում, շուտ ենք բուժում եւ խնամքը իրականացնում, արդեն չենք ունենում հետակնե հետքերը, չենք ունենում փոսիկներ։ Նաեւ պիգմենտացիան, չէ՞, նաեւ տարածված խնդիր է։ Այո։ Դա եւս կարելի է կան արդեն ինչ որ հետևանքները վերացնել։ Այո, պիգմենտացիան գրեթե բոլորիս անհանգստացնում է։ Հեռացման տարբեր եղանակներ ունենք, իրականացնում ենք մաշկափոխանակում, ներարկումային պրոցեդուրաներ, ինչպիսին են պլազմոթերապիան, մեզոթերապիան, եւ տարբեր սարքավորումներով նաեւ հնարավոր է հեռացնել։ Օրինակ ունենք վերջի սերնդի գերհզոր պիկոլայզեր սարքը, որով արդեն հասցրել ենք լավ արդյունքներ գրանցել, CO2 լազերային մաշկի հղկումը եւ այլն։ Պիգմենտացիայի դեպքում պետք է նաեւ ճիշտ խնամք եւ արևապաշտպան, այո, օգտագործել։ Ինչպես բոլորս գիտենք, պիգմենտացիայի առաջացման ամենակարևոր պատճառը դրանք արևի ճառագայթներն են։ Արևապաշտպանը ճիշտ օգտագործելու դեպքում մենք կանխում ենք այդ խնդիրը։ Իտեղ ոչ միայն ամռանը, նաև ձմռանը, չէ՞։ Այո, այո, կլոր տարի իրեն պետք է օգտագործել։ Բայց նաև պետք է հասկանալ, եթե կա այլ ներքին խնդիր, որը առաջացնում է այդ պիգմենտացիան, օրինակ հորմոնալ խանգարումները կարող են պատճառ հանդիսանալ։ Որպես բժշկական կենտրոն Հելիոսում մենք ցանկացած խնդրի ունենք կոմպլեքս մոտեցում։ Մենք ունենք նեղ մասնագետներ, էնդոկրինոլոգ, նյարդաբան եւ երբ հարկավոր է լինում, դիմում ենք նաեւ իրենց խորհրդատվության եւ բուժման համար։ Նույն պիգմենտացիայի դեպքում երբեմն հարկավոր է լինում էնդոկրինոլոգի բուժումը, ինչպես նաեւ մեր միջամտությունները։ Եկեք Մարիամ Ալեքսանյանին հարցնենք երիտասարդացման մասին։ Վստահ եմ, մեր հեռուստադիտողները շատերը ուզում են երիտասարդանալ, ինչպես կարծում եմ, բոլորն են ուզում երիտասարդանալ, եւ Հելիոսում հետաքրքիր է, ինչ եղանակով են անում այդ ամենը։ Ինչ եղանակով են երիտասարդանալ, այո, խնամա ինչ է կանում, որ մարդիկ երիտասարդանում են։ Ուզում եմ նշեմ, որ մեր կենտրոնում շատ դրական էմոցիաներ են բոլոր պացիենտների ստանում։ Այդ արդեն երիտասարդացման, ու դա շատ կարևոր է իրականում էմոցիոնալ ֆոնը պացիենտ ների։ Ինչը վերաբերում է կոսմետոլոգիայի, շնորհիվ ինչին ենք հասնում, կիրառում ենք համ ներարկումները, ֆիլեր, բոտուլինոտոքսին, համ կիրառում ենք ապարատներ։ Ուզում եմ նշեմ, որ իդեպ եւս առաջիններից մեկը, հա, դոկտոր Հելենի շնորհիվ կիրառում ենք հեղուկ թելերը, առաջիններից մեկն ենք, շատ լավ էֆեկտիվ լավ արդյունքներ ենք ստանում։ Այն մարդկանց համար, ովքեր որ դեմ են ներարկումներին, ինչ-ինչ պատճառներով, հա, ու քիչ չեն այդ մարդիկ, ունենք ապարատներ, որոշ ապարատի մասին դոկտոր Լուսին արդեն խոսեց, օգտագործում ենք RF lifting, որի շնորհիվ շտկում ենք մանր կնճիռները, նաև ինչու՞ չէ, որոշակի չափով աշխատում ենք պիգմենտների հետ,
Բարձրացնում ենք մաշկի տոնուսը, հտացնելով լայնացած ծակոտիները, այո, հտացնում ենք կոլագենի արտադրումը, CO2 լազերը շատ պոպուլյար է, իսկապես սեզոնելը շատ լավ կիրառման իրա։ Ուզում եմ նշեմ, որ մոտեցումը անհատական է բոլորի հետ, մենք դա վсё պատբերած ինդիվիդուալնա։ Նաև դուք առաջին կենտրոնն եք, ով պաթոլոգիան բերել են Հայաստան, հա։ Այո, մի քիչ կպատմեք, մի քիչ կբացեք դրապտակակցությունը։ Այո, Հելիոսը առաջինն է եղել եւ հիմա առաջիններից մեկն է, եթե ոչ առաջինը չի, հա, ամոթյուլի դասել։ Մենք մեզ մոտ մոտեցումը կոմպլեքսային է, մեզ կարող են դիմել պաթոլոգիական բոլոր խնդիրներով։ Այսինքն, եթե մարդ ունի ցավ, եթե ունի եղունգների ոտնաթաթի, եղունգների ձեռքերի, եղունգների տեսքի փոփոխություն, հա, դա կարելի է սնկային ախտահարման ժամանակ, ախտորոշումը, սնկային հետազոտությունները ամբողջությամբ կատարվում են կենտրոնում, մաշկաբանի կողմից նշանակվում է բուժում, պաթոլոգների կողմից համապատասխան մշակումներ են կատարվում, ներաճած եղունգների ժամանակ անպայման մեզ կարող են դիմել, կիրառում ենք ժամանակակից լուսանկարները, նաև պատմեք։ Հա, այս կակրած մեր պաթոլոգիական խնդիրներից մեկն է, ներաճած եղունգների ժամանակ, հիմա էկրանում իհարկե մենք տեսնում ենք, տեսանք պրոտեզավորումը եղունգի, հա, այդ բուժման ընթացքը, սա գորտնուկի բուժումն է, այս արդեն այսքան կնճերը վերածել է։ Պատկերացնում եք։ Բայց նաև շատ, ահա, սա էլ նաև ակնեի բուժումն է, այո։ Ուզում եմ նշեմ, որ արդեն նշեցի, որ կոմպլեքսային մոտեցում է եւ պացիենտների հետ աշխատում են էնդոկրինոլոգները, պացիենտների հետ աշխատում են անոթաբանները, եթե դրա կարիք ունենք, հա, մաշկը եւ եղունգները իրանք համագործակցում են օրգանիզմի բոլոր օրգանների հետ եւ յուրաքանչյուր քրոնիկ հիվանդությունների ժամանակ մենք ունենում ենք հարթակում են ճմրտված շուրթերը։ Անպայման։ Անպայման։ Բոլոր հնարավոր եւ անհնարին խնդիրներով դիմել է Հելիոսը։ Բանոցի երիտասարդացում, այո։ Սա հատկապես բարձր կարանտ։ Սա ներաճի բուժում է, բուժման ընթացքը նաեւ թիթեղի շնորհիվ, ինչպես տեսնում եք, շատ լավ սա պիգմենտացիաների պիկո լեյզերի առաջի պրոցեդուրայից հետո։ Իսկ կարևորը որ ճիշտ ժամանակին դիմեն, որ այդ շատ այսպես ճնջիրներն են, ահա, տեսնում ենք։ Ցանկացած խնդիր ավելի հեշտ է կանխարգելել, քան ապագայում բուժել։ Յուրաքանչյուր դեպքում մենք փորձում ենք գտնենք պատճառը։ Կլինի դա ծերացում, կլինի դա պաթոլոգիական խնդիր, մենք շտկում ենք պատճառները, աշխատում ենք թիմային։ Հա, սովորաբար շտկում են հետևանքները եւ երբեք չեն մոտենում պատճառին, դրա համար նրանք միշտ շարունակում են, չէ՞, խնդիրները։ Ինչպես եք այդ քաղաքականությունը մշակել, որ հենց պատճառից եք սկսում, դա շատ կարեւոր կետ է։ Դա գրագետ բժշկական մոտեցումն է, որ պարտադրում է այդպես աշխատել, այդպես մոտենալ յուրաքանչյուր պացիենտին, այլպես մենք չենք կարող աշխատել։ Կարող եմ օրինակ տալ, մազաթափության համար են շատ դիմում մեզ, եւ շատ ժամանակ մազաթափության համար տրվում է միայն կոսմետոլոգիական ինչ-ինչ պրոցեդուրաներ որպես լուծում, բայց մեր կենտրոնում նրան ուրի այլ ձև ենք մոտենում։ Առաջինը իրականացնում ենք հետազոտություն տրիխոսկոպ սարքի միջոցով, որը մեզ թույլ է տալիս ուսումնասիրել գլխամաշկը, մազարմատները, մազերի ցողունները եւ հասկանալ այնտեղ ինչ խնդիր կա, ինչ տեսակի մազաթափություն ունենք, որից հետո նաեւ պետք է հասկանալ պատճառը մազաթափության։ Մենք մինչեւ պատճառը չվերացնենք, խնդիրը չեն կարող վերացնել, տարբեր նորից հետազոտությունների միջոցով, նեղ մասնագետների դիմելով նոր անցնում ենք ներարկում այն։ Դուք նաև ունեք հիանալի ծառայություն, ամրանը շատերին անհանգստացող քրտարտադրությանը վերաբերվում է, ինչպես նաև ունեք շատ ուժեղ գլխացավերից, միգրենից օրինակ ազատվելու հնարավորություն։ Նախ քրտարտադրությունը ինչպես է կարելի դիտում միգրենի հարցերը, ինչպես է լուծում։ Տեսեք, երկու հարցի դեպքում էլ մենք առաջարկում ենք բոտուլինոթերապիա, նույն բոտոքսի ներարկումները, եւ երկուսի դեպքում նորից ունենք կոմպլեքս մոտեցում։ Գեր քրտարտադրությունը ոչ միայն ամրանն է շատերին անհանգստացում, այլ շուրջ տարի։ Իհարկե այստեղ պետք է նաև էնդոկրինոլոգի խորհրդատվություն, որ հասկանանք արդյոք կա ներքին խնդիր, որը որ բերում է գերքրտնարտադրության, եւ իրականացում ենք բոտոքսի ներարկումները մաշկի ցանկացած հատվածում, որտեղ որ կա այդ խնդիրը։ Ամենաշատը դա լինում է թե վատակերին, ափերին, ներբաններին, բայց որտեղ որ լինի, մենք կարող ենք այդ ներարկումով դադարեցնել խնդիրը։ Միջինում 6 ամիս ինքը այլևս չի անհանգստացնում պացիենտին։
Ինչ վերաբերվում է միգրենին, դա արդեն նյարդաբանական խնդիր է, ամեն գլխացավ չի, որ միգրեն է։ Դրա համար առաջինը շատ կարևոր է ճիշտ ախտորոշում նյարդաբանի կողմից, երբեմն նաև կարիք է լինում նյարդաբանի կողմից բուժում նշանակել, իսկ մենք արդեն անում ենք բոտոքսի ներարկումները հատուկ կետերում, և այդ միջամտության արդյունքում կարողանում ենք նկատելիորեն կրճատել միգրենի և հաճախականությունը, ցավերն են թեթևանում, ինքը այլևս նույնքերպ էլ չի անհանգստացնում պացիենտին։ Բարի Լույս։ Բարի Լույս։ Այսօրվա մեր հյուրերը Հելիոս բժշկական կենտրոնի մասնագետներն են, և մենք շարունակում ենք մեր զրույցը։ Նախ եկեք հիշեցնենք հասցեն և հեռախոսահամարը, մանավանդ որ ունեք նոր հասցե, կարող է մարդիկ կան, որ չգիտեն, և Այո, այժմ մենք տեղափոխվել ենք նոր կենտրոն, ամբողջովին նոր մոտեցումներով, գտնվում ենք Ամիրյան 27/1 հասցեում, մեր դռները բաց են բոլորի համար, մեր կենտրոնի ներսում արևն է, քանի որ մեր կարգախոսը հենց Հելիոս բժշկական կենտրոն, երբ արևը հենց դու ես, հեռախոսահամարներն են 060-62-44-44-010-50-59։ Շնորհակալություն։ Շատ լավ։ Նաև ուզում էի լրացումներ ունեք։ Հա, այո, ես ուզում էի նշել նաև շատ կարևոր խնդրի մասին, դիաբետի մասին, նաև որպես բարդություն դիաբետի, դիաբետիկ ոտնաթաթի մասին, մեր կենտրոնում ևս կատարվում է բուժում և խնամք դիաբետիկ ոտնաթաթի, դա շատ լուրջ խնդիր է։ Անոթաբանի կոմից, էնդոկրինոլոգ, պոդոլոգի կոմից կատարում ենք դյուպլեքս հետազոտություն և այդ խնդրի շուրջ և ներաճած եղունգի խնդրի շուրջ կատարում ենք պլանտոգրաֆիկ հետազոտություն, դիագնոստիկա է ոտնաթաթի դիրքի մասին, հա, քանի որ երբ որ խնդիր է ունենում ոտնաթաթի դիրքը, մենք ունենում ենք ներաճած եղունգներ, կոշտուկներ, ինչու՞ չէ վերքեր, և այդ բոլոր դիագնոստիկան ախտորոշումները կատարում ենք մեր կենտրոնում։ Ներաճած եղունգները հիմնականում ես գիտեի, որ սխալ կոշիկից են ու փաստորեն ուրիշ պատճառներ էլ կարող են լինել։ Երկարատև սխալ կոշիկը բերում է նրան, որ ոտնաթաթի բիոմեխանիկան, հա, դա այն պրոցեսն է, երբ որ դուք ոտքը դնում եք կետին։ Սխալ դիրքի շնորհիվ մենք ունենում ենք ներաճած եղունգ, և դա պետք է շտկվի։ Դա շատ տհաճ է, դա ոչ միայն հարեղենգային հատվածում է ցավերի բերում, նաև բերում է մկանային ինչ-որ անհանգստություն, հա, պարանոցի անգամ շրջանում, մեջքի և ոտքերի մկանների։ Համարյա թե բոլորին այդ հետազոտությունը անհրաժեշտ է։ Շատ լավ, մերի, խոսենք նաև ուսումնական կենտրոնի մասին, ինչ դասընթացներով կարող են ձեզ դիմել։ Հելիոս ուսումնական կենտրոնում անցկացնում ենք հիմնականում 4 ուղություններով դասընթացներ, դրանք են բազային կոսմետոլոգիան, ուրվագծային պլաստիկան, նույն ինքը բոտուլինոթերապիան և ֆիլիարների կիրառումը կոսմետոլոգիայի իր բոլոր տեխնիկաներով, լայզերային մազահեռացումը, վերջին սերնդի 4 գերհզոր լայզերային դիոդային մազահեռացման սարքավորումներով, բազային պաթոլոգիան և էսթետիկ գինեկոլոգիա։ Նշեմ, որ էսթետիկ գինեկոլոգիայի դասընթացներով մենք առաջինն ենք, հա, հանդիսանում, որ անցկացնում ենք դասընթացներ, բացի դա առաջիններից մեկն ենք, որ Հայաստանի Հանրապետությունում մատուցում են էսթետիկ գինեկոլոգիական ծառայություններ։ Նշեմ, որ մեր դասընթացներն անցկացվում են ինչպես խմբային, այնպես էլ անհատական հիմունքներով, անցկացնում ենք տեսական և գործնական դասընթացներ, մեր բոլոր դասընթացավարները մասնագիտության բժիշկներ են, միջազգային բազմաթիվ վերապատրաստումներ և սերտիֆիկացում անցած, ընդ որում նշեմ, որ վերապատրաստումներն անցնում են պարբերաբար, ապահովելով մշտապես զարգացում։ Երևի թե մշտապես կրթելու և կրթվելու, հա, այդ գաղափարախոսությունը գալիս է հենց մեր հիմնադիր Հելեն Ազարյանից, ով ինքը օրինակ է, հա, ծառայում մեր կենտրոնի համար։ Նշեմ, որ մեր դասընթացների ավարտին մենք տրամադրում ենք երկլեզու սերտիֆիկատներ, որ լեզուներով, որ մեր ուսանողները ցանկանում են։ Բացի դա, հանդիսանալով Երևանի պետական բժշկական համալսարանի մաշկաբանության և կոսմետոլոգիայի ամբյոնի կլինիկական բազան, մենք մեծ ուշադրություն ենք դարձնում ակադեմիական մակարդակին և նաև կազմակերպում ենք համասանից ուղորդված ուսանողների պրակտիկան, բայց քանի որ մեր դասընթացավարները չեն բավարարվում միայն պրակտիկ հատվածը կազմակերպելու համար ուսանողների, կազմակերպվում են նաև տեսական պրեզենտացիաներ, դասախոսություններ, և մենք ամբողջական դասընթաց ենք
իրականացնում հենց իրենց համար։ Մեր դասընթացների որակի մասին երևի թե մենք չպետք է, հա, խոսենք։ Դրա մասին փաստում է այն, որ շուկայում նմանատիպ ընկերությունները իրենց կադրային շարքը համալրելու համար դիմում են հենց Հելիոս ուսումնական կենտրոն, որպիսի մենք տրամադրենք կոնտակտներ մեր իսկ ուսումնական կենտրոնն ավարտած ուսանողների մասին։ Դա ևս մեկ անգամ վերահաստատում է, որ նաև ուսումնական հատվածում Հելիոսը որակի թելադրողն է այս պահին։ Ես տանել եմ Հելիոսի ես գնացել եմ իդեպ Հելիոս եւ շատ խորհուրդ եմ տալիս, իսկապես շատ լավ կենտրոն է եւ հրաշալի մասնագետներ ունի։ Ահա։ Նաեւ հավելեմ, որ մենք դասընթացներ կազմակերպում ենք նաեւ արտերկրից ժամանած ուսանողների համար։ Մեզ մոտ դասընթացները եռալեզու են, անգլերեն, հայերեն եւ ռուսերեն տարբերակներով։ Ունենք նաեւ արցանց դասընթացներ, իրականացնում ենք նաեւ գրիդիտավորման դասընթացներ, այսինքն կրթական բոլոր ուղություններով մենք փորձել ենք ապահովել դասընթացների մատուցումը։ Բացի դրանից մենք չկունենք գրաֆիկների հարցում, եթե մեզ դիմում են արտերկրից եւ Հայաստանն են ընտրում, հա, որպես իրենց կրթությունը ստանալու երկիր, միանշանակ մենք աջակցում ենք եւ շատ ուրախ ենք այդ հարցում եւ իրենց համար կազմակերպում ենք անհատական կուրսեր, ավելի կարճաժամկետ եւ խիտ գրաֆիկով։ Հիանալի է, եւ Գուրգեն Բեգլարյանին հարցուղենք, ինչ նոր ծառայությունների համար ձեզ կարող են դիմել։ Ինչպես նշեցին արդեն իմ գործընկերները, այսօր շատ կարևոր է, որ էսթետիկ բժշկության ծառայություններ մատուցող կենտրոնը ունենա միևնույն խնդիրը լուծելու տարբեր այլընտրանքային մոտեցումներ։ Այս իմաստով, երբ պացիենտը դիմում է կենտրոն, բուժարուի համար կարևոր է, որ հիմնովին տեղեկանա, թե ինչ հնարավոր ծառայություններ եւ մեթոդներ կան իր խնդիրը շտկելու համար։ Իհարկե որոշները արդեն իսկ որոշած գալիս են, թե կոնկրետ ինչ միջամտությամբ են ցանկանում ազատվել իրենց խնդրից, բայց շատ մեծ տոկոս բուժարուներ, բացի նրանից, որ ցանկանում են ոչ մշտական արդյունք ապահովող միջամտություններով լուծել իրենց խնդիրը, այսինքն ֆիլլերներով, բոտեքսով եւ այլն, մեծ զանգված ցանկանում է հիմնովին ազատվել իր խնդրից, իսկ բոլորս գիտենք, որ հիմնովին ազատվելու համար այսօր դեռևս վիրաբուժությունն է համարվում բժշկության մեջ ոսկե ստանդարտ։ Եվ ուրախ եմ տեղեկացնել, որ շատ շուտով մոտ ապագայում Հելիոսում լինելու են պլաստիկ վիրաբուժության ծառայությունների մատուցման հնարավորություն։ Պացիենտները այստեղ կարող են օգտվել բլեֆարոպլաստիկայի ծառայությունից, շուրթերի վիրահատական մեծացման ծառայությունից, լոշտակության վիրահատական բուժման ծառայությունից, կրկնակզակի ավելցուկային ճարպի հեռացման ծառայությունից։ Կրկնակզակը դա մեր տեսակից ներքև գտնվող կախված կեսանտին։ Այո։ Եվ ինչպես նաև նախատեսում ենք սեփական ճարպի միջոցով դեմքի երիտասարդեցում, լիպոֆիլինգ ասվածը, որը նույնպես շատ տրենդային է եւ ունի մեծ պահանջարկ։ Իսկ մի բան ասեմ, կրկնակզակը, որ լցրեց իր հետո, որ շատ կերար, էլի կրկնակզակը կլցվի, չէ՞։ Կոնկրետ այս պարագայում, քանի որ նախատեսում ենք լիպոսակցիայի եղանակով լուծել խնդիրը, այս մեթոդը թույլ է տալիս, որ հետագայում օրգանիզմը չի վերադառնալու իր հին տեսքին, այսինքն, երբ որ կատարվում է լիպոսակցիա, այդ հատվածում ձևավորված ֆիբրոստիկանները, այո։ Նաեւ հիլիոսիկական կենտրոն ունի նիհարեցնող ծրագիր, մի փոքր կպատմեք սրա մասին։ Այո, հատուկ մշակված փաթեթներ ունենք նիհարեցման համար, որոնց վեճ որ լինում են եւ ապարատային մոտեցումներ, մանուալ մերսումների միջոցով եւ ներարկումների միջոցով։ Ապարատային նիհարեցումը արվում է համաշխարհային ճանաչում ունեցող Starbucks սարքի միջոցով, նաեւ փաթեթների մեջ ներառված են մանուալ հակացելյուլիտային եւ նիհարեցնող մերսումները, ինչպես նաեւ լիպոլիտիկի ներարկումները։ Իրենք մեզոթերապևտիկ կոկտեյլներ են, որոնք որ ներարկում ենք հենց խնդրային հատվածներում, որպեսզի այդ ճարպից ազատվենք։ Եվ երբ որ կիրառում ենք բոլոր այս մեթոդները միասին, ունենում ենք շատ լավ արդյունքներ։ Նաեւ մարմնի մոդելավորման եւ սպա ծառայություններ, հա՞։ Դե ինչ նաև Մերի Համբարձումյանին Ամանորիա ինչ առաջարկներ կան, ինչ է սպասվում, ինչ առաջարկում Հելիոս։ Ինչ անակնկալներ ունի Հելիոս։ Հելիոսն ընդհանրապես յուրաքանչյուր ամիս է ունենում մշտապես անակնկալներ իր հաճախորդների համար։ Ամանորին միանշանակ մոտեցումը այլ է։ Այն բոլոր հաճախորդներով, ովքեր դեկտեմբեր ամսին կհասցնեն դեռևս սպասարկվել մեր կենտրոնում, հունվար-փետրվար
դերվար ամիսներին կունենան 15% զեղ 10,000 դրամը գերազանցող բոլոր ծառայությունների համար առանց բացառությունների։ Իհարկե ամանորյա մեր գլխավոր նվերը այս տարի ուսանողներինն է։ Մենք ամբողջ թիմով մշակել ենք ուսանողների համար հատուկ մոտեցում, իհարկե դա զեղ չային, ինչ-որ մոտեցում չէ, հատուկ առաջարկ չէ, մենք կատարել ենք բազմաթիվ հետազոտություններ, ուսումնասիրություններ և վերլուծություն, որի արդյունքում դուրս ենք բերել մեր բոլոր ուսանողներին հետաքրքրող ծառայությունները և իրենց համար հատուկ կազմել ենք ուսանողական մենյու։ Ուսանողական մենյուն ներառում է մեր գրեթե բոլոր ծառայությունները, որոնցով կարող են սպասարկվել ուսանողները նկատելի ցածր արժեքներով, հա? Անկամ նման արժեքներով մենք որպես աշխատակից չենք սպասարկում Հելիոսում։ Ուսանողական մենյուն գործելու է դեկտեմբերի 20-ից։ Սպասարկվելու համար ուսանողական մենյուը ընդհանրապես անհրաժեշտ է կենտրոն մոտենալ ուսանողական քարտով։ Դեկտեմբերի 20-ից մինչև դեկտեմբերի 20-ից վերջնաժամկետ չկա որոշված, այնքան ժամանակ, քանի դեռ ուսանողները կշարունակեն ընտրել Հելիոսը, իսկ ես կարծում եմ, որ դա վերջնաժամկետ չի ունենալու։ Դե ինչ, հասցեն եւ հեռախոս համարը նորից հիշեցնենք։ Հասցեն Ամիրյան 27.1, հեռախոսահամարները 060 62 44 44 010 50 50 99, մինչև ավարտելի եթերը ես կցանկանայի Հելիոսի կողմից ձեզ փոխանցել մեր նվերները, դոկտոր Մարիամ, որ խնդրեմ։ Արտակ, վերցրեցիր, չէ՞ որ մենք նվեր ունենք։ Մեր հաճախորդն է Արտակ, շատ ես սպասարկել դրա համար։ Շատ շնորհակալ ենք։ Ինչ պետք է ասես, Արևիկ։ Շատ շնորհակալ ենք։ Շնորհակալություն։ Ձեզ լավ որ ձեր տրամադրությունն է թող լավ լինի, որ հաճախորդների վրա այդպես լավ միշտ այն լավ էներգիա անդրադառնա։ Ինչ եք անելու եթերից հետո, գնալու եք Հելիոս։ Դե ինչ, ձեզ էլ չշտապացնենք, ձեզ լավ որ լավ տրամադրություն։ Շնորհակալ ենք։ Իսկ մենք կհանդիպենք արդեն գովազդից հետո։